Առաջին դրատվականը հասել է Սյունիքի մարզի սահմանապահ խնածախ գյուղ։ Ինչպես գիտեք, նախորդ տարի մայիսին ադրբեջանական զինվաճուժերը, որոնք հաստատվեցին Սյունիքի մարզի տվյալ հատվածներում, նաև պատերազմից հետո 44-օրյա խնածախը հայտնվեց այն համայնքների շրջանում, որի հենց գյուղի բերանին տեղակայվեցին ադրբեջանական նոր դիրքեր։ Մեկ տարի առաջ մենք նկարահանումներ իրականացրեցինք և այսօր վերադարձել ենք մեր նկարահանումների հետքերով հասկանալու, թե ինչ է այստեղ այսօր փոխվել, ինչ խնդիրներ կան, արդյոք մարդկանց անվտանգային խնդիրներն ինչ-որ չափով լուծում ստացել են, թե ոչ։ Խնածախում մարդկանց խնդիրները բնականաբար անվրաճնային հերթին կապված են անվտանգության, լրջագույն մարտահրավերների հետ ու ինչպես նաև տարական հարցեր. Ջուր, ոռոքում, գազամատակարարում և այսպես շարունակ։ Իդեպ էստեղ մեզ խնածախցիները մի շարք հետաքրքիր պատմություններ պատմեցին այն ժամանակից ի վեր, երբ գյուղը շրջապատվեց ադրբեջանական նոր դիրքերով։ Մի տարի առաջ գյուղը շրջապատվեց նոր դիրքերով։ Նույնն է, էլի։ Նույնն դիրքերը։ Շատ մոտ թորքի մեր պոստերը, շատ մոտ։ Ամեն դեպքում ուշադրիք դիմ, էլի։ Աշխարազոր կանալը գյուղից ջայլները։ Մեր խոսքի մի խնդիրին էլ մեր գյուղը պաշտպանել։ Իսկ ես մի տարվա ընթացքում ինչ ես նոր ադրբեջանական դիրքերը հայտնվել են արդեն գյուղի շրջակայքում ու այսքան մոտ, որևէ միջադեպեր խնդիրներ չեք ունեցել։ Չէ։ Միջադեպեր չի լա։ Չէ, մեր գյուղի չէ։ Կողորը տարա, կողորը հապա։ Մինարա տրակալ, մինավատրացա, կողորը մինավային գետ տրակալ, ձիա տրակալ, մինավատրացա ու մեր սահմանում ուղ միջադեպեր չի լա առաջի։ Կրակոս չի եղել, էլի դեպի գյուղից չի եղել։ Մինի տականասունույն մինա պայթալալի, մի հոգին լասմայն ձանից 3 մետր հեռու անասունու պայթալ։ Իսկ գյուղում կան ինչ-որ տարածքներ, որ գյուղի այդ սահմաններ չեք կարող այլևս դուրս գալ ու խնդիրներ կարող են առաջանալ։ Չէ, դե պոստերը տիրացա չեք կարող, մարդիկ իրենց անասուններ են այս պահում, պոստերի մոտիկ չինի։ Ես էտ ուզում եք էլ հարցնել, արոտավայրերի, անասունների պահելու, արածացնելու հարցրին չպս եք լուծում։ Շատ դժվար, շատ դժվար, շատ, մարդիկ ունց է, չեն կարա, խոսքի վեր արևա մի հով տեղ նստեն, մի կի չանգստանան, պիտի մջև իրիկում, անասունի կող կնե, որ անկարս չանցնի թուրքի սամանը, անցապրծավ։ Թորքին դրոշին տակը, առաջի տոն 300 մետրով։ Ձեր տունը։ Չէ, իրաս տուն չի, բայց իրաս տան մոտիկ է, շատ մոտ է։ Նկարը մեկ վեր չուստա խնածախ փոլեկ ասքյում է, է։ Լող կոչ ասքյում է, լող ակեն, արդեն չէ, լող կոչ ասքյում է։ Նկարը մի անջատ եշրենի, նկարը մեզ տան աշտե, հեն է թորքին բոստում։ Շատ մոտիկ, աղբեր, շատ մոտիկ։ Ավ ես մի տարվա ընթացքում ինչ-որ ձևով փորձել են, ինչ-որ ձեր անվտանգության հետ կապած խնդիրներ լուծել։ Ոչինչ չեն արել մի տարվա մեջ։ Առաք են, չեն արախ, ասում չիսին, չեն արախ։ Նույն ձև։ Բայց լավ, ոնց եք տեսնում, ես իրավիճակը վերջը ոնց է հանգուցալուծվելու, ինչ… Դա մեզանավ, մեզանավ չի, մուք շատ չեք կարա գիտեք դա ինչ է տրել, չեք կարա, մուք իշ գիտեք ինչ է տրել, ինքան վեր մուք, ես ինքն էլ ծարովակ են տղա է։ Այդա անում տոմ է, ոտի բան է մի խոսի, դե լող տինջի եմ խոսատ, սախ է, անի սաղ եմ խոսատ։ Դու ասե, դու, իշ կլ Գող ես սրան ծարվայք։ Ես եմ հաղուզում ձեզ հարցնեմ, ես ընթացքում ինչ-որ փոփոխություններ կան։ Շանբաշ Հանրապետությունը ծույցեր էրան, ինչ առան, ոչի բան չկարաց հանանան։ Ինչ կլնի մեր վերջը, կռիվ կլնի։ Այա կռիվա, ինչ կռիվ, ինչ կռիվ միջ